կանանց չարորակ նոյագայացությունների շարքում կրծքագեղձի քաղցկեղը առաջին հորիզոնականում է։ Կրծքագեղձի քաղցկեղի ախտորոշման, բուժման, կախարգելման եւ շատ ու շատ այլ հարցերի պատասխաններ կփորձենք այսօր Slack Media-ի տաղավարում իմանալ՝ զրուցելով Աստղիկ բժշկական կենտրոնի օնկոգինեկոլոգիական բաժնի ղեկավար Ժիրայել Մալաքյանի հետ զրուցելով։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Այսօր խոսելու ենք նաև կրծքագեղձի քաղցկեղի մասին, կասեք ինչ է Իրանից այն ներկայացնում։ Կրծքագեղձի քաղցկեղը Իրանից ներկայացնում է կրծքագեղձի նորագույացություն, չարորակ, որի իհարկե առաջացման պատճառների մասին դեռ կարելի ասել քիչ բան է հայտնի, և ցավոք սրտի նաև տարեստարի մեծանում է կրծքագեղձով քաղցկեղով հիվանդ կանանց հիվանդացությունը, այսպես ասած։ Իսկ ինչպես այն արտահայտվում, առաջին նախանշանները։ Գիտեք, սկզբնական փուլերում կամ այսպես կոչված նախակրծքեղային փուլերում արգան կրծքագեղձի քաղցկեղը երբեմն անցնում է անախտանիշ, այսինքն կինը կարող է ընդհանրապես կանգատ չունենալ։ Հիմա այստեղ հարց է առաջանում, իսկ ինչպես դա հայտնաբերել։ Բարեբախտաբար կրծքագեղձի նորագույացությունները հայտնաբերելու կամ վաղ փուլում հայտնաբերելու, նախաուրուսկային փուլում հայտնաբերելու համար կա սկրինինգային հետազոտություն։ Դա մամոգրաֆիկ հետազոտությունն է։ Ովքեր են անցնում սկրինինգային հետազոտության, 40-ից բարձր տարիքի կանայք, տարին 1-2 տարին 1 անպայման խորհրդատրում, որպեսզի կինը անցնի մամոգրաֆիա։ Մինչև 40 տարեկան կանանց իրականացվում է սոնոգրաֆիկ հետազոտություն, իսկ ժառանգական նախատրամադրվածություն ունեցող կանանց մենք խորհուրդ ենք տալիս նաև անցնել MRT հետազոտություն։ Իսկ ռիսկի խմբում միայն դեռահասները կարող են լինել, թե միայն 40-ից բարձր տարիքի։ Դեռահասները չի ասի, սակայն երիտասարդ կանանց մոտ նույնպես կարող է առաջանալ կրծքագեղձի քաղցկեղ, դա մենք ստուգում ենք, այսպես ասած, գենետիկ հետազոտություններով, BRCA գենի մուտացիայի հայտնաբերմամբ, կամ առաջի քայլը, որ իհարկե արվում է, դա գենետիկի կոնսուլտացիան է։ Այստեղ արդեն գենետիկը որոշում է հետազոտության իրականացման անհրաժեշտությունը։ Իսկ քանի տոկոսով է հավանական, որ այն լիովին կբուժվի։ Շատ հետաքրքիր հարց է։ Բուժվելու հավանականությունը կախված է եւ փուլից, այսինքն հայտնաբերվում է առաջի փուլում, երկրորդ, երրորդ, թե չորրորդ, եւ իհարկե ուռուցքի տեսակից։ Ժամանակին այսպես էր, հա, կա կրծքագեղձի քաղցկեղ կամ չկա կրծքագեղձի քաղցկեղ, եւ բոլորը քաղցկեղները բուժվում էին մի ձևով։ Հիմա այդպես չէ, հիմա կա կրծքագեղձի քաղցկեղի մոտ 5 տեսակ, եւ այդ 5 տեսակներ բուժում են տարբեր ձևով։ Եվ նաև ապրելիությունը հիվանդի, հա, եւ բուժման հավանականությունը կախված է եւ տեսակից, իմ վերանշած, եւ փուլից։ Իհարկե, սկզբնական փուլերում բոլոր տեսակի քաղցկեղների բուժման հավանականությունը շատ բարձր է, որոշ դեպքերում հասնում է 95% եւ ավել դեպքերում։ Փուլից կախված, այսինքն երկրորդ, երրորդ եւ չորրորդ իջնում են այդ հավանականությունները։ Ինչա դա նշանակում, այսինքն ցանկալի որ կինը ամեն տարի անցնի սկրինինգային հետազոտություն եւ եթե հայտնաբերվեց քաղցկեղ սկզբնական փուլերում, բնականաբար մեծ շատ մեծ հավանականությամբ ինքը կարող է բուժվել եւ իր կյանքի ընթացքում էլ այդ հիվանդության մասին չհիշի։ Իսկ հնարավոր է կանխարգելել։ Կանխարգելելը, ես ասացի, սկրինինգային հետազոտությամբ կարելի է, եթե կա քաղցկեղ, ապա հայտնաբերվել ամենաառաջի փուլերում։ Կանխարգելման մասին, երբ խոսում ենք, այսինքն ռիսկը նվազեցնելու մասին խոսում ենք, կան ռիսկի գործոններ, հա, դրանք կրծքով չկերակրելն են, դրանք գենետիկ նախատրամադրվածությունը ոչ առողջ ապրելակերպն է։ Իհարկե մենք խորհուրդ ենք տալիս, որպեսզի կանանք վարեն առողջ ապրելակերպ, եթե ունեն ժառանգական նախատրամադրվածություն, ապա հետևեն ուղեցույցին եւ շատ հաճախակի եւ ճիշտ հետազոտություններ անցնել, կրծքով կերակրել, դա այդ ամեն ինչը նվազեցնում է քաղցկեղի առաջացման ռիսկը։ Իսկ կինը կրծքագեղձի քաղցկեղի բուժումից հետո կարող է պլանավորել հղիություն եւ երբ։ Իհարկե կարող է պլանավորել, սակայն նման դեպքերում մենք միշտ քննարկում ենք կնոջ հետ, զույգի հետ, հա, այդ հավանականությունը եւ ներկայացնում ենք ռիսկերը։ Միանշանակ ասել, որ դա անվտանգ է, ոչ,
որտեղ եթե անամնեզում գինը ունի կրծքագեղձի քաղցկեղ, ապա հետագա հղիությունը հնարավոր է բարձրացնի այդ հիվանդության կրկնության ռիսկը։ Դրա համար միշտ քննարկում ենք, բուժումից հետո հիմնականում սպասում ենք 2-3-4 տարի կախված այս ճակերտավոր ասած հղիանալու հաճույքից, հա, կնոջ, դա տարիքն է, դա տարբեր ֆակտորներ կան եւ իհարկե հղիությունը պլանավորվում է մեծ թիմի շրջանակներում, այսպես ասած, այդտեղ մասնակցելու են եւ ուսուցքաբանները, եւ մանկաբարձ գինեկոլոգները, հա, որպեսի գինը գտնվի այդ ընթացքում, հղիության ընթացքում, պլանավորման ընթացքում միշտ գտնվի այդ թիմի հսկողության տակ, որտեղ ռիսկը ամեն դեպքում բարձր է։ Իսկ եթե հղի կնոջ մոտ է հայտնաբերվում կրծքագեղձի քաղցկեղ, հնարավոր է պտուղը պահպանել եւ առողջ պտուղ ծնվի։ Իհարկե հնարավոր է։ Դա կախված է հղիության ժամկետներից, դա կախված է ուսուցքի ինչպես տեսակից, այնպես էլ փուլից, եւ նման որոշում կայացնում են իմ նշած օնկոլոգիական թիմում, հա, ժամանակակից անկոլոգիայում, մի հոգի այլևս էլ մի հոգին չի կայացնում այդ որոշումը, այլ կայացնում է ուսուցքաբանական թիմը, անգլերեն ասած tumor board, հա, եւ այդ board-ը որոշում է հղիությունը պահել, ընդհատել, շարունակել, սկսել բուժումը, չսկսել բուժումը, այսինքն, եթե կարճ ասեմ, այո, որոշ դեպքերում հնարավոր է պահել, որոշ դեպքերում ոչ, դա որոշումը ռուսկաբանական թիմը։ Իսկ տղամարդկանց մոտ հնարավոր է կրծքագեղձի քաղցկեղ լինի եւ դրա պատճառները որոնք են։ Պատճառների մասին խոսալը մի քիչ դժվար է, որովհետեւ հիմա շատ որոշ օնկոլոգիական հիվանդություններ դեռևս հայտնի չեն իրենց հստակ պատճառները, հա, մենք կարող ենք խոսել ռիսկի գործոններից, իսկ այո, տղամարդկանց մոտ նույնպես հայտնաբերվում է կրծքագեղձի քաղցկեղ, որոնք ցավոք սրտի ավելի ագրեսիվ են լինում սովորաբար։ Շատ քիչ տոկոս դեպքերում է դա լինում, սակայն լինում է։ Նաև անդրադառնանք արգանդի քաղցկեղին, կասեք արգանդի վզիկի քաղցկեղը իրենից ինչ է ներկայացնում։ Արգանդի վզիկի քաղցկեղը իրանից ներկայացնում է արգանդի վզիկի չարորակ նորագույնացումը։ Այսինքն, երբ մենք ասում ենք քաղցկեղ այդ տերմինը, դա նշանակում է չարորակ նորագույնացություն։ Չարորակ նորագույնացությունների ամենահավատ հատկանիշ, այսպես ասած, մետաստազավորման հատկությունն է։ Իսկ դրա պատճառները որոնք են։ Դրա պատճառները հենց իր ուսուցքի բնույթն է։ Ինքը որոշ պայմաններում արդեն սկսում է ժողովրդի ասած ճյուղավորվել, հա, ժողովրդական ասած։ Դա իր առանձնահատկություններից մեկն է։ Իսկ ռիսկի խմբում ովքեր են գտնվում։ Տեսեք, երբ մենք խոսում ենք կրծքագեղձի քաղցկեղի պատճառներից, հա, մենք հստակ պատճառ չնշեցինք, իսկ արգանդի վզիկի քաղցկեղի պարագայում մոտ 90% դեպքերում մենք գիտենք պատճառը, դա մարդու պապիլոմա վիրուսի առկայությունն է, որը փոխանցում է սեռական ճանապարհով։ Այսինքն, ռիսկի խմբում գտնվում են այն կանայք, որոնք ունեն այդ վիրուսը։ Իսկ ինչպես է հայտնաբերվում դա։ Արգանդի վզիկի քաղցկեղի պարագայում մենք ունենք նույնպես սկրինինգային հետազոտություններ։ Դա մարդու պապիլոմա վիրուսի հայտնաբերման տեստն է, փապ քսուկն է և կոլպոսկոպիան է։ Եվ բոլոր այն կանանք, որոնք ապրում են սեռական կյանքով, տարին 1-2 տարին 1 անգամ, դա կախված ռիսկի խմբերից, պարտավոր են անցնել այդ հետազոտությունները, որովհետև երբ գինը գտնվում է հսկողության տակ, հավանականությունը, որ իրա մոտ կարող է լինել երկրորդ, երրորդ ստադիայի արգանդի վզիկի քաղցկեղ, շատ փոքր է։ Այսինքն, մենք խորհուրդ ենք տալիս, որ այդ կանայք պարբերաբար հետազոտվեն, ու մոտ հայտնաբերում են մարդու պապիլոմա վիրուսը, բայց դեռ չկա փոփոխություններ, մենք կարճատև հսկողության տակ ենք պահում, իսկ ու մոտ կա այդ փոփոխությունները, նախառուսքային կամ արդեն եթե հայտնաբերվել է ուրուսք, համապատասխան բուժում ենք նշանակում։ Իսկ արգանդի վզիկի քաղցկեղի դեպքում ժառանգականություն ինչ-որ դեր ունի։ Գիտեք, ցանկացած քաղցկեղի դեպքում նշվում է ժառանգականության ֆակտորը, եւ ասել, որ ոչ, այո, ունի։ Ես նշեցի, չէ՞, որ 90% դեպքերում առաջացնում է մարդու պապիլոմա վիրուսը, բայց մնացած տոկոսներում 10%, 15% դեպքերում առաջացման պատճառը անհայտ է։ Իսկ բուժումը ինչպես է իրականացվում։ Ահա, ինչպես մնացած, եթե խոսում ենք նախաքաղցկեղների մասին, արգանդի վզիկը ունի նաև նախաքաղցկեղային հիվանդություններ նաև։
նախակասկեղային հիվանդությունների որոշ մասը նույնիսկ հսկում ենք չենք բուժում։ Եվ մոտ 60% դեպքում իրենք սպոնտան անհետանում են։ Շատ հետաքրքիր բան։ Մյուս 10% դեպքերում, երբ ինքը սկսում է աճել, արդեն վերջի աշճանի նախակասկեղի փուլում, դա վիրահատական է, հեռացվում է այդ օջախը, դա է բուժումը։ Իսկ կասկեղի փուլում արդեն ինչպես մնացած կասկեղները մենք ունենք 3 տարբերակ՝ վիրահատական, քիմիոթերապիա եւ ճառագայթային թերապիա։ Արդեն օնկոկոնսիլումը որոշում է, թե տվյալ հիվանդին ո՞րն է ցուցված։ Իսկ արգանդի վզիկի քաղցկեղը հնարավոր է կանխարգել, թե։ Այս շատ լավ հարց եք տալիս։ Շատ բացառիկ քաղցկեղներից կարելի է խոսել կանխարգելման մասին, քանի որ մենք գիտենք պատճառը։ Պատճառը վիրուսն է։ Իսկ ինչպես կանխարվել, կանխարգելել, հա, արգանդի վզիկի քաղցկեղը բնականաբար պատվաստվել։ Եվ կա պատվաստանյութեր բազմաթիվ, զարգացած երկրներում դա իրարվում է, եւ որոշ երկրներում արգանդի վզիկի քաղցկեղը արդեն լուրջ հիմնահարց չի, իրանք դուրս են եկել, այսպես ասած, էլիմինացվում են հիվանդությունների շարքից, որովհետեւ բնակչության մեծ մասը պատվաստվում է աղջիկների եւ նաեւ տղաների, իսկ որ տարիքային խմբում են դառնում, հիմնականում 12-ից 14 տարեկան հասակում պատվաստում են իրականացնում։ Մենակ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ունի մարտավարություն, հա, ինչպես վերացնել արգանդի վզիկի քաղցկեղը մոլորակի վրայից, դա պատվաստումներն են եւ դրանք սկրինինգային հետազոտություններն են։ Իսկ որքանով է Հայաստանում տարածված արգանդի վզիկի քաղցկեղը։ Ինչպես ամբողջ աշխարհում ինքը նույնպես համարում է տարածված ուրուսներից մեկը, կանացի ուրուսների մեջ ինքը գրավում է մոտ 3-4 տեղ օրինակ։ Իսկ ամբողջ քաղցկեղների մեջ կանացի ինքը մոտ, եթե չեմ սխալվում, 8-րդ տեղն է սպայլուց։ Իսկ բավականին լուրջ հիմնահարց է մնում դեռևս։ Շնորհակալ ենք հետաքրքիր եւ բովանդակալի զրույցի համար։ Ձեզ շնորհակալից։ Իսկ ես հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել էինք Աստղիկ բժշկական կենտրոնի ուռուցքաբանական գինեկոլոգիայի ղեկավար Ժիրայր Մալաքյանին։ Եղեք առողջ, կհանդիպենք։